Samsung Galaxy A25 5G մոռացված կոդ, որը պիտի մաքրվեր, շատ կյանի չէ, որ այս կամ այն պատճառներով վրայի կոդը կամ կմոռանան, կամ երեխայի ձեռքը կգնի, կփոխե ու այդպես բացել չի անի։ Ինֆորմացիայի մասին չենք խոսա, որովհետև լրիվությամբ կջնջվի։ Նախ կնոպկաների միջոցով կենենք Wipe Data Factory Reset, նույն ինքը սբրոսը, որ հեռախոսը բերենք զրոյական վիճակի, այն որ լեզուների ցանկը կբերե, բայց ցույց տամ, որ դա մեզ կոդերից չի ազատելու, սբրոսով հեռախոս չես մաքրե, իրանք բերես սկզբնական վիճակի, բայց երբ որ կպնես Wi-Fi ու առաջ գնաս, էլի քեզանից ուզելու են նույն կոդը ու հին տիրոջ Google account-ը։ Նախընտրեմ ցույց տամ, նայեք։ Ու լավ նորություն ասեմ բոլոր նրանց համար, ովքեր հեռու են գտնվում մեզանից, թե գործանողները, թե սովորական մարդիկ, ում ձեռքը հեռախոս կա Samsung ու ուզում է կոդերից բացի, կարա դիմի մեզ ու հեռակա կարգով հնարավոր է այս ամեն ինչը կազմակերպել։ Տեսեք, նույն կոդը ուզեց։ Հիմա արդեն ցույց տամ մաքրելուց հետո, այսինքն բացելուց հետո արդեն իդեալական տեսքը, երբ որ լրիվ ազատված է կոդերից, լրիվ մաքուր է։ Եթե դուր եկավ, լայք կտնեք, վիդեոյի տակ կոմենտ գրեք, թե ինչ Samsung հեռախոս եք օգտագործում դուք։ Այսքանը, աշխատում ենք Գյումրիում։